Թոփ 3 աշակերտների տեսակներ, որոնք եղել են յուրաքանչյուրիս դասարանում։ Գնյոց։ Երրորդ տեղում գիտեք ով ա, դասարանի այն թեթև սիմպո տղեն։ Սիմպո ա, բայց համ էլ սովորում ա։ Ջոգել ա, ոնց պիտի աշխատացնի դեմքը։ Էն որ ինքը սենց թեթև մաթ եմ գիտի։ Դե դասատուների աչքի լույսն ա, իրան փոխտնօրենը գիտի։ Մի հատ սենց մռութ անի, իրա առաջ դռները բացվելու են։ Ինքը գիտեք որտեղեն ա, վերջի զանգին դասղեկի հետ տանգո ա պարելու։ Երկրորդ տեղում դասարանի այն աղջիկն ա, որ սաղին տփում ա։ Տղեքը կիլոմետրերով ֆռում են իրան, որովհետև մի հատ ծուռ խոսք աջից, մի հատ ծուռ հայացք ձախից։ Այ բայց հոգու խորքում էնքան բարի ա։ Պրոստը մի ջղայնացրեք էլի այդ աղջիկան։ Առաջին տեղում կասեք, էս ի՞նչ ա ձեռքումդ, Ռոզա ջան։ Ասեմ, Հայկոլան կազմակերպել է մրցույթ։ Պարզապես պետք է նկարել դպրոցական թեմատիկայով վիդեո, որտեղ կերևա Հայկոլայի թիթեղյա տարաներից յուրաքանչյուրը, և թոփ 3 ամենաշատ դիտում հավաքողները կստանան նվերներ։ Մանրամասները նկարագրությունում։ Մեր մեջ ասած, ես ուզում եմ, որ հաղթողը լինի հենց իմ հետևորդներից, էնպես որ ձեզ տեսնեմ։ Առաջին տեղում դասարանի ասմունքող աշակերտուհին ա։ Նենց ա ասմունքում, տանում են ասմունքի մրցույթ։ Էն որ ես իմ Անուշ Հայաստանին նենց ա ասմունքում, սենց Չարենցը հելնում գալիս, ասում ա՝ «Բավ է, բավ է»։ Հերիք չի ասմունքում ա, մի հատ էլ գրում ա բանաստեղծություններ, ու այդ բանաստեղծություններն էլ ա ասմունքում։ Քոմենտներում գրեք, արդյոք ունեցել եք կամ ունեք նման դասարանցիներ, և իհարկե մի մոռացեք մասնակցել Հայկոլայի մրցույթին։ Bye bye։